Նիկոլ Փաշինյանի գլխավորած կառավարությունը վերջին տարիներին եւ հատկապես վերջին ամիսներին կայացնում է որոշումներ, որոնք արտացոլումն են սոցիալական անարդարության, սոցիալական անհավասարության, որ կա Հայաստանի Հանրապետություն, որը սրված է, եւ պոլիտիկայի հոդվածներից մեկը հենց դրա մասին է։ Վերջին 30 օրերի ընթացքում Նիկոլ Փաշինյանի գլխավորած կառավարությունը ավելի քան 70 միլիոն դոլարի արտոնություն է տվել ՀԿ-ական հայտնի գործարար Սամվել Ալեքսանյանին։ Այս նույն օրերին իշխանությունը համառորեն հայտարարում է, թե թոշակների իրական բարձրացման համար միջոցներ չկան։ Սամվել Ալեքսանյանին տրված ավելի քան 70 միլիոն դոլարի արտոնությունը այլ բանի մասին է վկայում։ Այդ գումարը լիովին բավարար կլիներ, որպեսզի յուրաքանչյուր թոշակառու մեկ տարվա ընթացքում ստանար շուրջ 62,000 դրամ աջակցություն, կամ թոշակը ամսական բարձրանար ավելի քան 5,000 դրամով։ Այսինքն, հարցը փողի բացակայությունը չէ։ Հարցը քաղաքական առաջնահերթությունների մեջ է։ Իշխանությունը փաստացի ընտրում է ոչ թե սոցիալական արդարությունը, այլ քաղաքական շահավետ հաշվարկը։ Ալեքսանյանը մի քանի հազար աշխատակից ունի, խոշոր բիզնես է ղեկավարում եւ ընտրությունների ժամանակ կարող է ապահովել այնինչ թոշակառուն չի կարող՝ կազմակերպված վերահսկելի ձայներ։ Թոշակառուներն ի տարբերություն խոշոր գործարարի իշխանության համար ոչ թե ռեսուրս են, այլ խնդիր։ Հենց այստեղ է, որ գործի է դրվում հին, բայց դեռ աշխատող մեխանիզմը։ Թոշակառուներին շարունակելու են մոլորեցնել նախկինների թալանի, դեռ գալիք ապագայի եւ անվերջ արդարացումների միջոցով։ Քաղաքացին, որը դժվարությամբ է ծայրը ծայրին հասցնում, պետք է հավատա, որ հիմա փող չկա, բայց վաղը կլինի, իսկ գործարարները հիմա են ստանում։ Սա արդեն ոչ թե տնտեսական քաղաքականություն է, այլ սոցիալական ընտրություն, հօգուտ ուժեղի եւ հաշվարկվածի, ի հաշիվ թույլի եւ անպաշտպանի։ Եվ որքան էլ փորձեն դա փաթեթավորել ներդրումային կամ զարգացման լեզվով, իրականությունը անփոփոխ է։ Իշխանության համար ձայներ ունեցող օլիգարխները ոչ թե նախընտրելի են ձայներ ունեցող օլիգարխները, ոչ թե խնդիրների առաջ շվարած թոշակառուները։ Եվ այս իրականության մեջ թոշակառուներին մնում է միայն սպասել այն ապագային, որը ինչպես միշտ պետք է գա, բայց դեռ չի գալիս։ Դուք տեսնում եք, որ անդադ թոշակառուների մասով երբ որոշումներ պիտի կայացվեն, 1000 դրամի, անգամ 500 դրամի մասով իշխանությունները շատ այսպես մանազնին տնտղում են եւ վերջո գալիս են որոշման, որ հնարավոր չէ ուղղակի նման որոշում կայացնել։ Վերջերս դուք գիտեք, Հայաքվեն քաղաքացիական նախաձեռնությունը առաջարկել էր թոշակները 50%-ով բարձրացնել եւ նրանք հայտարարել էին, որ դա անհնարին է, խոսքը տարեկան 150 միլիոն դոլարի մասին է, պետությունը նման միջոցներ չունի, որ դրանք պոպուլիստական հայտարարություններ են, այնինչ մենք տեսնում ենք 1-2 որոշմամբ մի գործարարի ընդամենը, գործարարի ընտանիքին պատկանող ընկերություններին 70 միլիոն դոլարի արտոնություն են տալիս, այսինքն Հայաքվեի առաջարկածի կեսի չափով ուղղակի արտոնություն են տալիս մի մարդու, բայց տասնյակ նման գործարարներ կան, որոնք օգտվում են իշխանությունների բարեհաճ վերաբերմունքից։ Փոխարենը այո, թոշակառուներին շարունակելու են մոլորեցնել, հասկանալով, որ այդ մարդիկ այդքան էլ մեդիագրագետ չեն մեր հայրենակիցները, հասկանալով, որ այդ մարդիկ այնուամենայնիվ հիասթափված են եղել նախկին իշխանություններից եւ իրականում ուզում են փոփոխություններ իրենց կյանքում, անընդհատ այսպես սնուցելու են փոփոխության ակնկալիք, իսկ իրական գործնական փոփոխությունները տեղի են ունենալու այն օլիգարխների համար, ընդ որում նաև հանցագործությունների մեջ թաղված օլիգարխների համար, որոնք նախորդ իշխանությունների ժամանակ էլ իրենց հիանալի էին զգում։ Սա է Նիկոլ Փաշինյանի վարած սոցիալական քաղաքականությունը, սոցիալական արդարությունը իրենք այսպես են պատկերացնում։ Սամվել Ալեքսանյանին 70 միլիոն դոլար, իսկ թոշակառուներին անգամ 5,000 դրամ, փաստորեն թոշակի իրական ավելացում չի հասնում։ Այդ քեշբեքի հետ վերադարձի մասին ուղղակի խոսելը անիմաստ է, որովհետև իրականում սոցիալապես ամենածանր վիճակում գտնվող թոշակառուները հենց այս համակարգից չեն կարողանում օգտվել, որովհետև սա ինչ որ բարդություններով ուղեկցվող համակարգ է։